Ապիական ճանապարհը հին հռոմեացիների առաջին մայրուղին եւ ժամանակակից հռոմի զբոսաշրջային գրավչությունը համալրել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցանկը։ Դա 60-րդ իտալական դեսարժան վայրն է, որը ՅՈՒՆԵՍԿՕ-ն ՄԱԿ-ի մշակութային գործակալությունը ճանաչում է։ Ճանապարհն անվանվել է ի պատիվ հռոմեացի գրաքննիչ Ապիուս Կլավդիոս Կեկոսի, որը Քրիստոսից առաջ 312 թվականին սկսել եւ ավարտել է առաջին հատվածը որպես ռազմական ճանապարհ դեպի հարավ։ Taylor Swift-ի հազարավոր երկրպագուներ են հավաքվել Մյունխենի Օլիմպիական զբոսայգում ներկա լինելու իրենց կուրքի համերգին։ Ոստիկանության հաշվարկի համաձայն Swift-ի բացօթյա համերգին ներկա է եղել մոտ 40,000 մարդ։ Նրանք, ովքեր չեն կարողացել ձեռք բերել իրենց կուրքի շոուի տոմսը, պարել եւ լսել են գերաստղի համերգը Օլիմպիական այգու ափին։ Երկչուհու շոուի իրական վայրը Օլիմպիական մարզադաշտը առանց առաստաղի համերգասրահ է, որը գտնվում է այգու կենտրոնում, որտեղ երաժշտությունը հստակ լսելի է եւ թույլ է տալիս մարդկանց երգել ու ծափահարել։ Եվս 75,000 երկրպագու ներկա է գտնվել համերգին մարզադաշտի ներսում։ Երկչուհու միլիարդ դոլար արժողությամբ Eras կոչվող շրջագայությունը շարունակում է մեծ աղմուկ բարձրացնել եւ ռեկորդներ գերազանցել ու նույնիսկ փոքր երկրաշարժ է առաջացրել Էդինբուրգում, երբ հազարավոր երկրպագուներ միասին պարել են։ Գերմանիայում երկու համերգ ունենալուց հետո Taylor Swift-ը կմեկնի Լեհաստանի մայրաքաղաք Վարշավա, որտեղ 3 համերգով հանդես կգա։ Հազարավոր մարդիկ են մեկնել Ռուսաստանի Կալուգայի մարզի մի փոքրիկ գյուղ, մասնակցելու ճարտարապետության եւ արվեստի փառատոնին, որը հայտնի է իր տպավորիչ եւ տարօրինակ ներկայացումներով ու ինստալացիաներով։ Այս տարվա փառատոնի թեման «Մենք դերանունն է»։ Հատուկ փառատոնի համար պատրաստված արվեստի որոշ գործեր հսկա խարույկի մեջ այրելն այս միջոցառման համար սովորական է։ Նպատակն է ցույց տալ գեղեցկության անհետացումը եւ թե որքան արագ է անցնում ժամանակը։ Փառատոնի կարևոր իրադարձություններից մեկը, որին նախկինում հիմնականում երիտասարդներն էին մասնակցում, Կալուգայի շրջանի տարեց սիրողական երգիչների միացյալ թիմի կենթանի կատարումն էր։ Երգչախումբը երգել է խորհրդային մանկական հայտնի «Հրաշալի հեռուներ» երգը, որը նվիրված է ապագային։ Մեզ որպես երիտասարդ պիոներների հրավիրել էին հանդես գալու երիտասարդների համար։ Այստեղ հանդես ենք եկել այնպես, ինչպես երգում էինք մեր երիտասարդության տարիներին։ Մենք եղել ենք հոկտեմբերիկներ, պիոներներ, կոմսոմոլի անդամներ եւ կոմունիստական կուսակցության անդամներ։ Պատկերացնում եք, թե կյանքի ինչքան երկար ճանապար ենք անցել։ Մենք հայլեցինք այդ ամենի միջով եւ այժմ ուրախացնում ենք ձեզ։ Փառատոնի պատմությունը սկսվել է այն ժամանակ, երբ ռուս ճարտարապետներից մեկը, Վասիլի Շետինինը, 1980-ականների վերջին եկել է Նիկոլա Լենիվեց գյուղ արվեստագետների համար տուն կառուցելու նպատակով։ Շետինինը բնակություն է հաստատել գյուղում եւ նրա բոլոր ընկերները, արվեստագետներ, ճարտարապետներ եւ դիզայներներ, սկսել են տեղափոխվել Նիկոլա Լենիվեց դժվարություններից եւ ժամանակակից քաղաքային կյանքի շտապողականությունից փախչելու եւ հանգիստ կյանքով ապրելու համար։ Նյու Յորքի Սոթբի աջորդիտունը սկսել է իր սպորտային շաբաթը, որի համար առանձնացրել է 23 լոտ։ Մեծ վաճառքի են ներկայացված այնպիսի առարկաներ, որոնք պատկանել են այս կամ այն մարզիկին իր կարիերայի գագաթնակետին։ Աջորդի համված ամենահիշարժան նմուշներից են Կոբի Բրայանտի պահարանը, որը նա օգտագործել է Լոս Անջելես Լեյքերսում իր կարիերայի ընթացքում։ Դիեգո Մարադոնայի մարզաշապիկը 1986 թվականի աշխարհի գավաթից, Լորենս Գրիֆիթ Ջոնսի սպորտային կոշիկները եւ Ռաֆայել Նադալի թենիսի ռակետը։ Ցանկացողները կարող են ձեռք բերել նաև NBA-ի 2024 թվականի եզրափակիչ փուլի մարզաշապիկները, որոնք կրել են Dallas Mavericks եւ Boston Celtics ամերիկյան պրոֆեսիոնալ բասկետբոլային ակումբների մարզիկները։ Ընդհանուր առմամբ Սոթբի գնահատմամբ հավաքածուի վաճառքից կգոյանա առնվազն 2.3 միլիոն դոլար։ So the altitude capsule collection is a part of Sotheby's Sports Week. Մենք ունենք լոտեր, որոնք համաշխարհային ռեկորդներ են սահմանել, նվաճել են առաջնություններ։ Մեր հետևում է Կոբի Բրայանթի պահարանը, որը աճուրդի է հանվել 1.5 միլիոն դոլարով։ Դա այն պահարանն է, որը նա օգտագործել է իր փայլուն կարիերայի ընթացքում։ Կամ Մայքլ Ջորդանի վերջին խաղի ժամանակ օգտագործված շորտերը գնահատված են 150-ից 250 հազար դոլար։ Մարադոնայի մարզաշապիկն աշխարհի առաջնության կիսաեզրափակչից է, որում Արգենտինան խաղացել է Բելգիայի հետ։
Նիգերիայի բնապահպանության չափորոշիչներով զբաղվող մարմինը ներկայացրել է ավելի քան 3 մետր բարձրություն ունեցող փղի քանդակը։ Այն պատրաստված է պանգոլինի թեփուկների եւ փղի ժանիկների փոշուց ստացված խառնուրդից։ Փղի ժանիկները նստացել են վերջին տարիներին մաքսանենգության դեմ պայքարի արդյունքում ձեռնարկված միջոցառումներից։ Քանդակի ստեղծման համար, որը բացվել է Աբուջայի ազգային գլխավոր գրասենյակում, 6 տոննա նյութ է օգտագործվել։ Չնայած Նիգերիան ստորագրել է վայրի ֆաունայի եւ ֆլորայի վտանգված տեսակների միջազգային առևտրի մասին կոնվենցիան, իրավապահ մարմինները եւ վայրի բնության փորձագետներն այն ճանաչել են որպես տարանցիկ հանգույց հանցավոր խմբավորումների համար։ Դրանք աֆրիկյան վայրի բնության գանձեր, այդ թվում փղերի ժանիկներ եւ պանգոլինի թեփուկներ են առաքում դեպի Ասիա։ Նիգերիայի շրջակա միջավայրի հարցերով պետնախարար Ադե Կունլե Սալակոն ասել է, որ նման գործողությունները ցույց են տալիս երկրի լուրջ վերաբերմունքը վայրի բնությունը պաշտպանելու համար նախատեսված օրենքների կիրառման հարցում։ Սալակոն հավելել է, որ նախաձեռնությունը նաեւ ծառայում է որպես հանրային կրթության ձև, անդրադառնալով խաղաղ համակեցության եւ շրջակա միջավայրի կայունության համար իրազեկության բարձրացման շարունակական անհրաժեշտությանը։ Վերջին 3 տասնամյակի ընթացքում Նիգերիայի փղերի թիվը կտրուկ նվազել է, մոտ 1500-ից հասնելով 400-ից պակասի, փողոսկրի համար որսագողության, բնակավայրերի կորստի եւ մարդ փիղ հակամարտության պատճառով։ Ամստերդամի ջրանցքներով երկկենցաղ մեքենաներ են շրջել։ Միջոցառումը տեղի է ունեցել Հոլանդիայի մի քանի քաղաքով հնգորիա շրջակայության փակման արարողության շրջանակում։ Ամբողջ Եվրոպայի տարբեր երկրների դրոշները ծածանող այս եզակի մեքենաների տերերը վերջին անգամ են նավարկել Ամստերդամի ջրերում, քանի որ 2025 թվականից նրանց այլևս թույլ չեն տա քաղաք մտնել բնապահպանական նոր կանոնակարգերի պատճառով։ Ես էլ եմ ցանկացել միանալ խմբերին, ուզում եմ զգալ Ամստերդամի շունչը։ Ամենուրեք մարդիկ են հավաքված ոմանք կամուրջների վրա, մյուսները ջրանցքների կողքին, բոլորը ցանկանում են ներկա լինել այս արտասովոր տեսարանին։ 3-ից 80 տարեկան մարդիկ, բոլորն ուրախ են տեսնել մեզ։ Սա ամենամյա միջոցառում էր, որը հավաքում էր եվրոպական տարբեր երկրների երկկենցաղ մեքենաներ վարելու մտքից խանդավառված մի խումբ մարդկանց։ Այս տարի միջոցառումը կազմակերպելու հերթը Նիդերլանդներին էր, եւ Ամստերդամի հայտնի ջրանցքներով վերջին անգամ երկկենցաղ մեքենա վարելու հնարավորությունը գրավել է այսպիսի մոտ 100 մեքենաների սեփականատերերին։ Մարոտ Հարվերդյան, այլ լուրեր։